Ես քեզ ասում եմ գնա ու ներողություն խնդր Իլիկայից։ Ես ոչ մի վատ բան չեմ արել։ Դու խփել ես, աղջիկ ջան, դա նորմալ է։ Բարձացիր վերև և ներողություն խնդրիր Արածիդ համար։ Ամոթի ներողություն խնդրելը, ամոթ է այն, ինչ որ դու արել ես։ Այդ աղջիկը հայրը դպրոցի համար շատ բան է արել։ Ու ես չեմ ուզում, որ կռվի պատճառով նրանք երեխային հանեն դպրոցից։ Չեմ խնդրելու։ Աբել Գրիգորյան, արձակնության։ Լիլիթ, ինչ ես անում? Ես գնում եմ։ Լիլիթ, ուր ես գնում? Տուն եմ գնում։ Լիլիթ ջան, մստի դասամիջոցին կխոսանք։ Չէ, ես արագ կգնամ, դասը չեմ խանգարի։ Լիլիթ ջան, դու հաստատ սխալ ես հասկացել տնորենին։ Ընդամենը ուզում էր երևի ասել, որ ես ինքս եմ գնում։ Քննության մեջ է։ Դանակահարության գործն էլ, դանակների գործն էլ։ Այս ինչ կապ ունեն։ Ամենաուղղակի։ Ինչի դու տեղյակ չէիր, որ կամերում զենք կա։ Չէ։ Ուզում ես հավատան, որ քեզնից թաքուն ընդեղ ինչ-որ բան կարային անեն։ Այդ դանակները քո իմացությամբ ու ասեմ ավելին, քո հովանավորությամբ պահվել, ապացույցներ ինչքան ուզես։ Այդ դեպքում խի եմ ես են ստացում, ընկեր քննիչ։ Հնարավորություն եմ տալիս, որ վիճակդ մի քիչ թեթևացնես։ 6 տարին քիչ չի, ու վրան ինչ էլ ավելանա, մեծ թիվը դառնալու։ Քեզով ասել, որ տուն գնաս։ Ես ուրիշ ընտրություն չունեմ։ Լիլիթ, եթե տնորենն ա հետդ խոսացել։ Կներեք, ես էլ չեմ ուզում խոսել։ Դու գիտես, որ մենք քեզ սիրում ենք։ Բոլորս։ Այն ինչ որ երեք տեղի ա ունեցել, բոլորիս համար զարմանալի էր։ Այն ինչ որ երեք տեղի ա ունեցել, ես մեղավոր չեմ։ Ու ես չեմ պատրաստվում որևէ մեկից ներողություն խնդրել։ Ու եթե կա ինչ-որ մեկը, ումից պետք է ներողություն խնդրել, դա ես եմ։ Գիտեմ, արի անցնենք դասարան, հա? Չէ, կներեք, ես պիտի գնամ, կներեք։ Դ
Կապիտան Ցեկասարյան։ Ես հիմա կգամ, հա։ Աբելը չեկավ։ Անհանգստանում ես։ Աբելն ինձ պետք է։ Բայց Աբելը քեզ այնց հետո է դուրս գալու։ Իսկ եթե դանակի գործն ավելացրեցին, սաղիցս հետո է դուրս գալու։ Կյանքը շատ բան է փոխում։ Դա ոնց ասես։ Աբելը այն տղին է, որ պետք է։ Դու գիտես, որ ես առանց օգտի ձեռքս չեմ շարժի անգամ։ Գիտեմ։ Աբելը ուժ է, ու ես հիմա ներդրում եմ անում, որ հետո ինքան էս թավանի տակ ընկնի, որ Սաղկյանքից պարտական լինի։ Ու թույլ տեղել ունի այդ իրա քուրն, որ հանկարծ չլսես քուրը կտուժի։ Ու գիտես, ինքան լավ է, որ ուժեղ մարդու թույլ տեղը գիտես, դու դառնում ես իրանից ուժեղ։ Լիլիթ, սպասի Լիլիթ։ Լիլիթ։ Ոչ մեկը հետևից չգաք։ Ինչ է եղել։ Ջղայնացա բողոքի։ Էլ ոչ մի բան չունես ասելու։ Քո համար մեկ է, որ 6 տարուց թիվը ավելանալու։ Իսկ քո համար մեկ չի, ես քեզ հիմա ինչ կասեմ։ Մեկ է։ Ազմանյան, Արիսանյան տար։ Սովորաբար ես իմ բոլոր գործերը ավարտին եմ հասցնում։ Չփակված գործ չունեմ։ Հեսել եմ փակելու։ Նայ հետո չասես չի զգուշացրել։ Լիլիթի ներկայությունը այս դասարանում չի զգացվել, բացակայությունն էլ չի զգացվի ժողովուրդ։ Նեցա, որ մի անմակարդակից ազատվեցինք, խնդրում եմ մի հատ մեզ նայեք ու իրան ոչ մի կերպ չէր սազում մեր դասարանի հետ։ Լիկա, Լիլիթը քուրդ է, մի քիչ նորմալ խոս, հա։ Ինքը իմ քույրը չի։ Լավ, եղավ։ Ինչի եք սենց նեղվել։ Նեղվել են, որովհետև Լիլիթի փոխարեն ով էլ լիներ, քեզ կապտակեր։ Այ եթե ես լինեի Լիլիթի փոխարեն, քեզ մի լավ կծեծեի։ Ասել եմ այն, ինչ որ կա։ Իսկ ավելի հետաքրքիր չէր լինի, որ դու գնայիր։ Դու գիտես իմ պապան ինչեր է արել այս դպրոցի համար։ Էդ էլ չենք մոռանում։ Չես թողնում ուղղակի։ Ես հենց իմ տեղում եմ։ Լիկա, դու ուղղակի տհաճ ես։ Աստղիկ ջան, թե դու ինչ ես ընկել այդ աղքատ հպարտի ջրերը։ Նորմալ ընտանիքի աղջիկ ես։ Հա, ճիշտ ես, ես նորմալ ընտանիքի աղջիկ եմ։ Դե իմ ընտանիքը էլիտար չի, հայրս բարերար չի։ Իսկ դու երևի քո աղքատ հարևանների հետ նույն վերելակից էլ չես օգտվում, չէ։ Դե քո ուղեղը մենակ Դուբայից բերած պայուսակների մեջ է, ինչ կարող ես անել։ Լավ ապրելը ամոթ, հա։ Լավ ապրելը ամոթ չի, քաղքենիությունն է ամոթ։ Ինձ մենակ այն է ջղայնացնում, որ անիմաստ մեկի համար այսքան նեղվել եք։ Արման, կարող ես դու էլ նեղանաս ու գնաս։ Իմ համար մեկ է։ Մեկ չի։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչ եք է տարօրինակի հետևից այդքան ընկել։ Հանգստացի։ Եթե քեզ իրա աղբոր հեղինակությունն է այդքան գրավում։ Սոսմեն ասում է։ Ինչ հա պատահել։ Լիլիթը գնացել է, ուսադաս է մնացած բոլորիդ համար, որ հասկանաք, թե ով եմ ես։
հիմա ինչ էր ուզում։ Նույնս այդ դանակի պատմությունն է։ Այդ դանակները շատ արագ խմեն։ Չէ, դրա նպատակը իմ սրոկին մի քանի տարի ավելացնելն է։ Եհա, մենակ դու չես դա նստած։ Սեթը իրացել է ես։ Բան չի անի խոսումա։ Սկում ես, որ սրանց կյանքի նպատակը ոնց որ մեզ փակի տակ պահելը։ Ուրիշ ցել չունեն կյանքում։ Չունեն։ Ինչ ես առաջարկում, կանչեմ Լիլիթին ներողություն խնդրեմ։ Իհարկե ոչ։ Եթե այդքան հպարտ է ու իմ ասելուց հետո թողնում գնում ա, ցանկացած մարդ հպարտություն ունի։ Վեր կենամ կա ստեղս նստես։ Խնդրում եմ, ճիշտ հասկացեք ասածներս։ Լիլիթը լավ սովորող, խելացի ու շատ, շատ համեստ աղջիկա։ Ես չգիտեմ ընդեղ ինչ ա տեղի ունեցել, բայց եթե մեղավոր չի, ինչի ներողություն խնդրի։ Մեղավոր չի։ Հա, ապտակիլա գիտեմ, չեմ մերժում, բայց չենք իմանում, չէ ինչ ա կատարվել։ Սա դպրոց է, ինչ էլ որ եղած լինի, Լիլիթին չի արդարացնում ոչ մի բան, ու նաև չի արդարացնում ոչ մի բան, որ նա որոշել է դպրոցից դուրս գալ։ Լիլիթը վիրավորված է։ Լիկայ ծնողներն էլ են վիրավորված։ Հա, պատկերացում ես, ուտեն շարունակում ա։ Չէ, չգիտեմ ինչ անեմ արդեն։ Հա, չէ, ընդհանրապես։ Հա, ու ես ասեցի տնորենին, որ կամ այդ Լիլիթին հանում ա դպրոցից, կամ Լիկա էս շատ լավ ա նայում դպրոցում, որ ընկերների մոտ չնեղվի երեխեն։ Լիկան կարաշ… Չեմ էլ ուզում դրա անունը տամ։ Չէ, դաս չենք անում։ Ես տուն եմ գնում, թող ինձ էլ անեն դպրոցից։ Ես էլ եմ գնում։ Ապսո շոֆերը չի եկել, թե չէ ես էլ կգնայի։ Կատակ եմ անում, լավ։ Լավ բան չստացվեց։ Իսկ ինչ որ բան ա եղել, կարող ենք դաս անել, ինչի դաս չենք անում, հիզուր ժամը բաց ենք թողնում։ Ես ինչ ես անում։ Ճաշ եմ դնում Իսմայլի համար։ Ուրիշ կատուոր գա կուտի։ Չի ուտի, ես իրանց համար չի։ Արի, արի, գնացիք։ Որ տեսնի իրաս իրաց ամանով եմ դրել, կգա։ Հա, երևի կգա, գնացիք արի։ Թող ճաշը մնա ստեղ։ Թող մնա։ Արի, վախացրեցիր, Լիլիթ ջան։ Ոնց ես, պապ։ Դե հետ ղաջան, ինչպես տեսնում ես, աշխատում եմ արդար քրտինքով, ոչ մեկին չեմ խապում, չեմ գցում։ Ոնց որ դու ես մտածում, Ամերիկայի խոսում,
Հոպարդ ասեց, որ վիճակը լավ է։ Շատ լավ է։ Ոնց կուզեի հետաքրքրվել իր գործով։ Գայր, գնայր։ Պապ, հիմա լրիվ ուրիշ բանի համար եմ եկել։ Ասա։ Ու մամայի հետ սրա մասին խոսալը լրիվ անիմաստ է։ Ինչ է եղել։ Պապ, ես Լիլիթի հետ եմ ծանոթացել։ Արամ ջան, ինձ լսի։ Չէ, պապ, դու ինձ լսի էլի։ Գնացի, ընդունեց ինձ նորմալ, ճիշտ է, չասեց արի նստի, բայց տնիցը չվռնդեց։ Ու ասեմ անաս, որ շատ լավ աղջիկա։ Ու այն, որ կապ եմ պահելու իրանց հետ, շփվելու եմ, ու նաև եղբոր հետ, այդ հաստատ չի քննարկվում։ Հիմա ինչ ես եկել։ Պապ, ճիշտ ասած, որոշել էի դպրոց գնալ։ Ես հլը հավատում եմ, որ լիկայի մեջ մարդը ապրում է։ Որոշեցի գնամ դպրոց ու լիկային, Լիլիթին մի տեղ հրավիրեմ, որ հաշտվեն իրար հետ։ Արամ, քրոջը մասին ես խոսում։ Հա, պապ, քրոջս մասին եմ խոսում։ Ու գնացի ու համոզվեցի, որ ոչ մաման, ոչ էլ լիկան, ոչ մի բանի առաջ չեն կանգնում։ Տղա ջան, ես բան չեմ հասկանում։ Նախ այդ դպրոց գնալու գաղափարը լավը չի։ Ինչի, որովհետև Լիլիթ իրան վատ կզգար։ Որովհետև։ Պապ, լսի, ես ես ամեն ինչի մասին մամայի հետ չեմ կարող խոսեմ։ Իսկ քեզ ես մնացածից ավելի շատ եմ ճանաչում ու գիտեմ, քո մեջ ամեն ինչ լրիվ ուրիշ է։ Արի հիմա ես քեզ ասեմ, այն ամեն ինչ ինչ որ եղել է, դու հետո կորոշես ոնց ենք անելու։ Ասա։ Պապ, մաման ու լիկան Լիլիթին դպրոցից դուրս են հանել։ Ոնց։ Շատ հեշտ։ Չեմ հասկանում ինչի։ Որովհետև Լիլիթը համարձակվել է լիկային ապտակի։ Բայց այն բանից հետո, երբ լիկան իրա մահացած մոր անբարոյական է ասել։ Ես ինչեր ես ասում։ Պապ, ամբողջ դասարանը դժվար թե խաբեր։ Ու Լիլիթ հիմա դպրոցում էլ չի սովորում։ Իսկ այն ինչ վիճակում, որ իրանք են, իր համար շատ դժվար կլինի ինչ որ ուրիշ տեղ գտնելը։ Պապ, ես շատ լավ եմ հասկանում, որ մենք ամեն ինչ փողով առնելու սև գոտի ունենք ընտանիքով հանդերձ, բայց հաստատ էսի չափից դուրս է։ Սպասի, ես դուրս եմ գալիս։ Մեքենա ուղարկեք։ Այո։ Մարան, ինչի հաց չես քերել։ Չեմ ուզում ուտեմ։ Չեղավ, որ չուտես չեմ կարթա։ Լավ, կուտեմ։ Ապրես։ Դու տխուր ես։ Չէ, ով ասաց։ Սկում եմ։ Չէ, ես լավ եմ։ Դու տխուր ես, ասա, ինչ ա եղել։ Ես տխուր չեմ, ուղղակի Լիլիթին փորձել են նեղացնել, բայց դե քանի որ Լիլիթը շուտ չի հանձնվում, ուրեմն բան չկա։ Ապրես։ Դե գնանք ուտելու։ Պատկերաս մեզ 10 նկար։ Հա, բայց ինչի։ Դե գործ անում ենք, վատ։ Չէ, շատ լավ է։ Իմ արվեստը գնահատող չեղավ դրամել ուրիշին, գործ է մնում կա։ Ու էլի կրկնօրինակներ։ Հա, հա, էստեր կրկնօրինակներ։ Դե 10 հայտնի գործ արդեն ընտրել ենք, հեզա սկսում ենք։ Ել չեմ ասելու, լավ ալինելու։ Լավ, ամեն ինչ շատ լավ, հա, ել չեմ ասելու, լավ ալինելու։ Շատ լավ, հա։
Հա՞։ Ինչ ա եղել, բա։ Դու շատ լավ գիտես ինչ ա եղել։ Ինչ ես երեխու հետ սենց խոսում։ Ալինա, այդ երբանից այդպես դարել, որ դու ինչ-որ բաներ ես անում ու ես տեղյակ չեմ։ Այդ երբանից ես այս տան մեջ որոշող դարել, Ալինա։ Բայց ինչ եմ արել, որ… Արամ… Արամը ստեղ կապ չունի։ Չհասկացա, հիմա ուզում ես երեխայի մոտ աշակերտի նման արդարանա։ Ոմանստոտ Արամնա։ Երկար չենք խոսում, ասում եմ մեկ անգամ, երկրորդ անգամ չեմ ասելու, դու Լիլիթ հետ սովորելու ես նույն դպրոցում, վերջ։ Ինչ? Ապա ավելի լավա մեռնե։ Վերջ, չի քնարկում, ասեցի։ Կգնաս դպրոց ու Լիլիթն էլ կգնա նույն դպրոցը։ Ես զարմանում եմ քեզ վրա, Ալինա։ Երկու երեխայի վեճի համար չես ամաչել զանգելս տնօրենին, հա։ Երկու երեխա։ Հա, իմ աղջիկը երեխա է, բայց աղբորդ անդաստիրակը հեչ երեխա չի։ Վերջ, չի քնարկում։ Սկսվեց էլի։ Բայց ոչինչ, որ քրոջը խփելա։ Մամ, ում մորը անբարոյական ասեն ու չեր խփի։ Մամա, ես ինձ ման չեմ ասել, հավատում ես։ Հա, ես հավատում եմ, Լիկա։ Արամ, ես քո քույրն եմ։ Բայց դա ինչ-որ բան փոխում, հա։ Հա, փոխում է։ Ոչ մի բան չի փոխում։ Մամ, իրա պատճառով ինձ վրա ասենց խոսում եք։ Այն մարդ չես հասկանում, որ այդ դրանը քո քույրն է։ Այդ արդեն շատ էր, տղա ջան։ Լսի, Լիկա, դու լրիվ իզուր ես մաթեմատիկա պարապում, ես չորսը տարի քո համար թատերականում տեղ էր պահած ու պրիտոմ անվճար։ Ես վերջ, ես զանգում եմ հիմա տնօրենին, ու ես հարցերը լուծում եմ, վերջացավ, չենք քնարկում։ Ոնց դու իմ ասածը գետնով ես տալիս։ Չհասկացա, դու ուզում ես քո կապրիզի համար այդ 17 տարեկան աղջկա բախտին քարկցեմ, հա, էդ ես ուզում, հա, ասա։ Նրա գլխին վաղուց է քարկացած։ Վերջ, չենք քնարկում, ես զանգում եմ ու ես հարցերը լուծում եմ, իսկ դու, Ալինա, զանգում ես ու ասում ես, որ թուրի մածություն ա եղել, եղավ, վերջացավ։ Լիկա, հերիքա, լացես, ներվես վրա ազդում ես։ Մամա, Լիլիթը այդքան վատ մարդ չի, որ դու տեսնես, աստղ տենց բան չես մտած իրա մասին։ Ինչի, դու արդեն տեսել ես։ Հա, տեսել եմ։ Մամ, խնդրում եմ, ասա, թող հանգիստ թողեն ինձ։ Տես, ես քեզ ինչ եմ անելու, Լիլիթ աղջիկ։ Պապան իմ հետ երբեք ձեզ չեր խոսած է։ Ալո։ Ասեցի ես կզանգեմ։ Բա որ կարոտում եմ։ Բա որ պապաս տեսնի։ Լսի, պապաս չի նեղվի, ես պատգամա որի տղա եմ։ Կսպանի քեզ էլ, ինձ էլ հետը։ Բա մեր սերը կյանքից։ Պապաս հաստատ ուրախ չի լինի իմ 25 տարեկան ընկերոջ համար։ Տենալու եմ քեզ այսօր։ Չէ, տանը վատ իրավիճակա։ Հա, զգացի ձենցը, որ ագրեսիվ ես։ Հա, հա, որ ա։ Ասա, ինչ ա եղել։ Հեռախոսով չեմ կարա ասեմ։ Դե ուրեմն հել արի։ Չգիտեմ։ Ես քեզ ասում կարոտել եմ, դու ասում ես չգիտե։ Լավ։ Լավ, ես ասում եմ։ Ինչ ես փակվես սենյակումդ։ Ես քո հետ խոսալու ոչինչ չունեմ։ Լավ կլինի, որ խոսենք ու լսես ինձ։ Գնայն քույրիկիդ լսի։ Դու քթից այդ ընկում էլ մարդ չես տենում, Լիկա։ Լավ եմ անում, ես դրա հետ նույն դպրոցում չեմ սովորի, կտեսնես։ Այսինքն իմ ասածը քեզ համար ոչ մի բան չարժի։ Լավ, աղջիկ ջան, չես ուզում, չես գնալու, քո գործնա, բայց ես դպրոցը չեմ փոխելու։ Եթե ուզում ես սովորել, կգնաս, եթե չես ուզում, մնալու ես տուն ու չես սովորելու, ես իմ վերջին խոսքնա։ Մի քիչ քալ քաղաքի, Լիկա։
Հալո։ Ո՞նց ես, Լիլ։ Լավ, ամեն ինչ լավ է։ Ուզում եի քեզ տեսնել, Լիլ, ես։ Դավիթ, ես ուզում եի ասեի, որ ես չի կարա լինի։ Եթե դու դուբրո չգաս, ես էլ չեմ գնա։ Աստղիկն էլ։ Ես հենց նոր Աստղիկին հետ էի ասում։ Տենց բան հանկարծ չանեք, այն էլ քնություններից առաջ։ Պետք է։ Ես ուրիշ տեղ կսովորեմ, այդ խնդիր չի։ Լիլ, այդքան շուտ հանձնում ես, հա։ Ես ուզում եմ մի օր էլ գամ տնորենի հետ խոսեմ։ Չեմ ուզում ինչ-որ մեկը մտածի, որ ինձ հանեցին դպրոցից։ Ես էլ նույն եմ ասում։ Չգիտեմ։ Նա, եթե դու վաղը չգաս դասի, մեր դասանի կեսի չատը դասի չի նստելու։ Չէ, մի արեք տենց բան։ Անելու ենք։ Ինչ են ասում, Լիլ։ Ասում ա, որ դասի չգաս, չենք նստելու դասի։ Հա, ճիշտ ասում։ Մենք այդպես էլ անելու ենք։ Մի արեք տենց բան։ Մամա, ես Արամի հետ էլ չեմ խոսալու։ Լիկա, տեսնում ես, հորդ հետ խոսալ չի լինում ընդհանրապես։ Ու ես գնամ դպրոց։ Ու ինչ-որ փողոցարինի պատճառով։ Ահա որա, չէ՞։ Խայտառակ եմ լինելու տնորենի մոտ։ Մամա, կթողնես այսօր գնամ նորնայինց տուն, չեմ ուզում տունը մնամ։ Խնդրում եմ։ Լավ, արևս, գնամ։ Դու աշխարհի ամենալավ մաման ես, որովհետև մենակ դու ես ինձ հասկանում։ Որովհետև գիտեմ, որ դու ճիշտ ես, բայց կզանգես ինձ չմոռանաս։ Զանգ։ Նոնա, պատրաստվի, գալիս եմ ձեր տուն, գնանք կլուբ։ Հակի ամենասիրուն շորիկդ գալիս եմ, տաքսի եմ կանչել, սպասում եմ։ Ահա։ Ես կսկսեմ հենց վաղը։ Սիրում եմ սենց մարդկանց, Հակոբ։ Հերթով կանեմ այդ նկարները։ Բայց հիշի, նենց ես նկարում, ոնց որ նկարել ես Բաշնջաղյանը։ Աբրահամ, ես անորը գործ չեմ անում։ Դու տաղանդավոր ես, իսկ տաղանդավոր մարդիկ անորը գործ չեն կարող անել։ Այդ սարերը թող գծագիր անողները նկարեն, մենք միասին սարեր ենք շուրջ տալու։ Խուդոժնի կյանքը փոխվում է, իսկ քո նոր կյանքի բանալին Աբրահամ Սիմոնովիչն է։ Դե սենց բան հազարից մեկ է լինում ուղղակի։ $2,000։ Ինչ, $2,000 ամեն նկարի համար քիչ է, Հակոբ։ Չէ, չէ, քիչ չի, 10 նկար… $20,000 Գոհ ես? Գոհ եմ։ Գոհ ես դու, գոհ եմ ես, գոհ եմ բիձուկը, էլ ինչ համնում մեզ լիարժեք երջանիկ լինելու համար։ Ուղակի ես այդ փողի կարգը շատ ունեի։ Հակոբ, կարող է ինչ-որ խնդիրներ ունես, Աբրահամ Սիմոնովիչը միայն նկարներ պատվիրող չի, Աբրահամ Սիմոնովիչը կարա օգնի, կարա զանգի, ինչ-որ բաներ դասավորի։ Չէ, չէ, խնդիր չկա։ Ասա, Հակոբ, կարող է օգնեմ։ Ճիշտ ասած, հարազատներս խնդիրներ ունեն, ուրախացել էի, որ փող կարող եմ աշխատել ու օգնել նրանց։
Ինչա որ բարեկամույս մահացավ։ Դպրոցական աղջիկը մնացել ու տղա։ Տղան էլ բանտումը։ Ուզում ես բանտից հանես։ Այսինքն ոնց հանեմ։ Ուղղակի ուզում եմ օգնեմ այդ աղջկան։ Հակոբ, կուզես բանտից հանես։ Ոնց հանեմ։ Դու հարցիս պատասխանի։ Ոնց չեմ ուզի։ Ալես։ Ո՞նց եմ։ Մի արա, այսօր հավես չունեմ։ Սկո դեմքով նստելու ես, ասեմ։ Հա։ Մեն աղջկա թեման է, էլի։ Ահա, գժված եմ։ Հալա ով չունի տստը հաճ բարեկամներ դու են։ Հա։ Ես այդ դեպքը չին, ես իրա քթերից եմ բերելու։ Երիկա խմես դու սե։ Ես խանգարում եմ։ Ես վաղտերը ասում ես փոքր եմ։ Ինչի դու հարբած չես։ Թե դու ավելի ուրիշ վատ բան ես արել։ Ես կասեի ավելի լավ բան։ Հակոբ, ես կարամ այդ գործը գլուխ բերեմ։ Ոնց։ Դու կհամար մեկ չի ոնց։ Հավ։ Ուղղակի ինձ պետք է իմանալ որոշ մանրամասներ։ Ինչ ա եղել, ինչ հոդված ա, քանի տարի ա արդեն նստած։ Թե ես էդ կիմանամ կասեմ։ Իսկ ինչ ա եղել։ Իմ բարեկամին էդ տղուն դանակով խփել են։ Բանտում։ Դե ինքը մի որոշ ժամանակ կոմայի մեջ ա պարկել։ Բայց վատենա, որ հետո այդ հիվանդանոցից բանտախուց են տեղափոխել։ Էդ շատ լավ ա։ Այսինքն գործի համար ա լավ, Հակոբ։ Ես կկարողանամ օգնել։ Ոնց։ Քեզ համար մեկ չի։ Արի սենց անենք, Հակոբ։ Դու նկարում ես այդ 10 նկարը, բայց նենց ես նկարում, որ ես 10 նկարներ նայելուց 10 անգամ կոմայի մեջ ընկնում։ Իսկ ես օգնում եմ քո բարեկամին։ Պայմանավորվեցինք։ Պարուգամ խուդոժնիկ։ Ինչ անեմ, որ մի քիչ տրամադրությունդ բարձրնա։ Կարաս նենց անես, որ այդ Լիլիթը ինքնասպան լինի։ Հա, խիճը որ։ Դե արա։ Ես լուրջ եմ ասում, եթե քեզ պետքա, կանեմ։ Պետքա, կանես։ Ինչ պետի անեմ։ Ասացի։ Ավելի կոնկրետ։ Ինքը մենակ ա լինում տանը։ Սլրջացնում ես արդեն։ Ուզում եմ նենց անես, որ ինքը ինքնասպան լինի, ուզում եմ մարդ ուղարկես, որ մտնի իրանց տուն ու իրան ստորացնի, նենց որ ինքը գնա իրան քծի։ Կարաս։ Թե վախեցար։ Կանեմ։ Սևը կերթվես, որ կանես։ Ասի կանեմ։ Տես, եթե չես արել, ինձ էլ չես տեսնի։